Արդյոք ամուսնալուծություններ ձեր շրջապատում հաճախ են լինում։ Այո, այնտեղ որտեղ ես ապրում եմ, դա սովորական բնույթակրում։ Այո, շատ։ Ոչ, անկեղծ ասած։ Ոչ։ Չէ։ Ոչ։ Ոչ։ Չէ, ճիշտ ասած։ Կանանց իրավունքները պաշտպանված են ամուսնալուծությունների ժամանակ։ Ոչ։ Կարծում եմ, այո։ Իհարկե։ Դա էլ ոչ, միանշանակ ոչ։ Պիտի պաշտպանված լինի։ Իհարկե։ Չեմ նկատել։ Չեմ կարող ասեմ։ Չեմ կարող ասեմ, տեղեկություն չունեմ։ Չգիտեմ, տեղակ չեմ։ Պաշտպանված կլինեմ, էլի։ Արդյոք իրազեկված եք օրինական ամուսնության կնքման ընթացակարգերի վերաբերյալ։ Չգիտեմ, երևի ես հա, բայց մյուսներին չգիտեմ։ Այո։ Այո, իրազեկված եմ։ Եվրոպայում եւ ԱՄՆ-ում դա ընդունված բան է, այստեղ չեմ կարող պատասխանել։ Այո։ Չէ, մանրամասն տենց չէ։ Կոնկրետ չէ։ Արդյոք Հայաստանի Հանրապետությունում բավականաչափ պաշտպանված են կանանց իրավունքները երեխաների ալիմենտների բռնագանձման հարցերում։ Ես կասեի ոչ։ Միանշանակ պաշտպանված չէ։ Այո։ Էդի ես չգիտեմ։ Տեղյակ չեմ, չեմ կարող ասեմ։ Միանշանակ։ Կարծում եմ արդեն հա։ Ոչ։ Ոչ։ Կողմ եք, որ ամուսնությունից առաջ կողմերը կնքեն ամուսնական պայմանագիր։ Կողմ եմ։ Չէ։ Իհարկե ցանկալի կլինի, որ եթե մարդիկ պայմանագրով են ամուսնանում, այսպես ասած հարցերը իրար մեջ կարողանան ճիշտ բարձր մակարդակի վրա կարողանան լուծել։ Այո։ Էական չի դա։ Չէ, չէ, չէ։ Այո։ Ճիշտ ասած, այդ հարցի շուրջը այդպես չեմ խորացել, երևի թե այս վարկյանից կմտածեմ արժի թե ոչ։ Այդ նոր բանա։